ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, ձեր ուշադրության եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Վիետնամի Սոցիալիստական Հանրապետության միջև կրթության և գիտության բնագավառում համագործակցության մասին համաձայնագիրը, որը ստորագրվել է դեռևս 2019 թվականին, հուլիսի 5-ին Հանոյում, և նպատակ ունի զարգացնել երկու երկրների միջև կրթության և գիտության ոլորտներում համագործակցությունը։ Համագործակցությունը ինչ է կոնկրետ նախատեսում համաձայնագիրը, ի մասնավորի 5 տեղերի հատկացում փոխադարձության հիմունքներով, որպեսզի Հայաստանի բուհերի դասավանդող անձնակազմը, ուսանողները հնարավորություն ունենան համապատասխանաբար Վիետնամի համանման հաստատություններում անցնեն, հա, փոխանակման ծրագրերով տեղափոխվեն այնտեղ, ուսանեն այնտեղ, և իր հերթին Վիետնամի համար նույն հնարավորություն է ստեղծվում մեզ մոտ 5 տեղի սահմաններում։ Նաև ենթադրվում է, որ դրա միջոցով կողմերը նորից փոխադարձության հիմունքներով կխրախուսեն բարձրագույն ուսումնական և հետազոտական կրթական հաստատություններում պետական լեզվի, գրականության, պատմության, մշակութային ուսումնասիրման ու դասավանդմանը, ինչպես նաև, ինչպես նշեցի, հետազոտողների ուսումնական դասավանդող անձնակազմի ու սովորողների փոխանակմանը և համատեղ մեթոդաբանական ձեռնարկների դասագրքերի մշակմանը։ Ըստ էության, ինքը մեր պարագայում հերթական մի համաձայնագիր է կրթության ոլորտում միջպետական երկողմ մակարդակով հարաբերությունների զարգացման։ Ես ուրախությամբ նշեմ, որ նման համաձայնագրեր մենք տասնյակ ունենք, հա, կրթության և գիտության ոլորտում համագործակցության, բայց մի քանի երկրներ են միայն, որոնց հետ մենք ունենք նաև կոնկրետ փոխանակման ծրագրեր, և Վիետնամը կգա համալրելու այդ լիստը։ Ավելի ձեր ժամանակը չզբաղեցնեմ, սիրով կպատասխանեմ հարցերին, ուղղակի ասեմ, որ սահմանադրական դատարանի կողմից բնականաբար ներպետական ընթացակարգերը մինչև հիմա այդ գլխադասային հանձնաժողովի նիստում ստացել է վավերացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը դրական եզրակացություն։ Շնորհակալություն։